Բարի դատարան, շատ հակիրճ չներկայացած երկրորդ միջնորդության հիմքերի մասով, տեսեք, նշվեց, որ դուք ցուցմունք եք տվել, գործընկերոջս խոսքերը փոխանցեմ, քանի որ ինքս չեմ կարողացել դրանց ընդառնալ, դուք ցուցմունք եք տվել, որտեղ նշել եք կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի անունը, փորձել եք կապ տեսնել այդ գործողություններում այս գործի հետ, ընդ որում ցուցմունքով ասել եք, որ տեսագրության մեջ դա չի ֆիքսվել, ոտև այդ մասը մոնտաժված է կամ չգիտեմ մասնակի է ներկայացված։ Հիմա մենք ունենք նաև ամբողջական տեսանյութը, որտեղ երևում է, որ նման խոսակցություն հարաբերս չի եղել, այսինքն օբյեկտիվորեն հիմք ունենք պնդելու, որ ձեր տված ցուցմունքը որոշ չափով առնվազն իրականությանը չի համապատասխանում։ Հիմա եթե այդ փաստական հանգամանքը վեճի առիթ է դառնալու, ես չեմ կարծում, որ անհրաժեշտ է 20 րոպե մենք հիմա տեսանյութը դիտենք դա հիմնավորելու համար, եթե վեճի առիթ կլինի, կպնդենք, որպեսզի այդ տեսանյութը հիմա դատական նիստերի դահլիճում հրապարակենք, եթե նշված պնդումների հետ վեճ չլինի, վեճը իրավական դաշտում կլինի, բնականաբար չենք հրապարակի։ Խնդիրը պարզ է, շատ։ Դուք նշել եք մի բան, որը իրականությանը չի համապատասխանում, ըստ մեզ։ Այն դատարան առարկություն ունեմ ես։ Ակել դատարան առարկությունները խնդրեմ հետագայում ներկայացնեն իրենց խոսքը։ Ես դատանին դիմում եմ ցանկացած ցանկալի բովանդակության։ Ու դրա օբյեկտիվ ապացույցը կա, տեսագրություն, որը մոնտաժված չի։ Հղումը կա, ձեզ դա հասանելի է, եթե ասեմ դատավարության մասնակիցների կամ մեր անհրաժեշտության մոտ այդ կարող է կասկած առաջացնի, թե դատական նիստերի դահլիճում, թե դահլիճի դուրս այդ տեսագրությունը կարող են բոլորով տեսնել և հավաստիանալ դրա իսկության մեջ։ Դրա համար գտնեմ, որ առավել քան առկա են և օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառները, որ դուք այս գործով չշարունակեք քննությունը։ Դրանից գործի քննությունը չի տուժելու, արգելի դատարան, ոթե մենք դեռևս ովանդակային քննության փուլ չենք մտել, այսինքն մեղադրանքը դեռևս չի ներկայացվել։ Երևան քաղաքում պաշտոնավորում են 20-ից ավել դատավորներ, որոնցից 4-5-ը արդեն ես համոզված եմ չեն կարող ես գործը քննել, ոթեւ ինքնաբացարկի հիմքեր են առկա։ Եվս 4-5-ի մոտ այդ գործը եթե ընկնի, ուրեմն Երևանի եք տալու ես օրերին, որ ձեր մոտ էլ գործի քննությունը ընթանում։ Բայց ամեն դեպքում արգելի դատարան, գտնում ենք, որ օրինականության սկզբունքը պահանջում է, որ դուք, կոնկրետ դուք, այս պահին այս գործից հեռանաք։ Շատ պրիմիտիվ լեզվով ասեմ, մասնագիտական լեզվով հայտնեք ինքնաբացառ։